Երևանի առևտրային խոշոր կազմակերպություններում որոշ թերություններ են հայտնաբերել հակահրդեհային տեխնիկական ապահովման հետ կապված։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում վստահեցնում են, որ այս հետազոտությունները որևէ կապ չունեն Կեմերովոյի ողբերգության հետ և եղել են պլանավորված։ Անվտանգության պահպանման և տեխնիկական կարևորագույն նորմերի գրեթե 80%-ի խախտում հայտնաբերվել է Տաշիր առևտրի կենտրոնում։ Սա չեղածի հաշիվ է գալիս թվում։ Նախատը իրավունք չունի լինի, երկրորդն էլ դա արդեն այլ հայտնի չունի ինչ վիճակում է, նրա մեջ հաստատ ջուրը չկա հասկանալ։ Այստեղ չեն երևում ոչ միայն հակահրդեհային վահանակները, տարհանման սխեմաները, այլ նույնիսկ հակահրդեհային և հակածխային համապատասխան ազդանշաններն ու ավտոմատ համակարգերը։ Պարտադիր առաջնահերթ ուշադրությունը պետք է դարձվի տարհանման ուղիների վրա։ Երկրորդ կարևորագույն հարցը հակահրդեհային պաշտպանության միջոցներով կահավորվածությունն է։ Մյուս կարևորագույն հարցը այդ օբյեկտը հրդեհաշիջման սկզբնական միջոցներով կահավորելն է, այսինքն կրակմարիչներով։ Աննշան թերություններ են հայտնաբերվել Ռիո առևտրային համալիրում, Քիչ, Երևան մոլում և Դալմայում, որոնք չեն կարող ազդել հակահրդեհային ընդհանուր ապահովման վրա։ Իսկ օրինակ թերացում կա ենթադրենք տարանման պլանը պետք ասենք 4 տեղ հանցնեին, բացված էր ասենք Երևան մոլում մի տեղ կամ 2 տեղ։ Դա իհարկե թերացում է, բայց դրանից Աստված չանի, ինչ որ 60 մարդ չի մահանա։ Հրդեհային անվտանգության համար պատասխանատու են հիմնարկությունների տնօրենները։ Թերությունների հայտնաբերման դեպքում կազմակերպությունը գրավոր ծանոթություն է ստանում և սահմանվում են այդ խնդիրների վերացման հստակ ժամանակացույցը։ Հայտնաբերված խախտումը կամ թերությունը չվերացնելու դեպքում ձեռնարկությունն առաջին անգամ տուգանվում է 25,000 դրամով, ապա գումարը կրկնապատկվում կամ եռապատկվում է։ Պարբերաբար խախտման դեպքում ձեռնարկության հրդեհավտանգ մասի աշխատանքները կասեցվում են։ Նախարարությունում մտահոգված են, որ ավելի անմխիթար վիճակ է կրթական և առողջապահական հիմնարկներում, որի պատճառներից են պետ բյուջեից հատկացվող սուղ ֆինանսական միջոցները։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից վստահեցնում են, որ խստապահանջ կլինեն թե մասնավոր և թե պետական բոլոր հիմնարկությունների նկատմամբ։